Կոլսահայ լուսանկարիչ Արա Գյուլերը մահացել է։ Փաշինյանը նախագահին այս 14 օրը կարևոր է առաջիկա ընտրությունների քարոզարշավի մթնոլորտն ապահովելու համար։ Ռոբերտ Քոչարյանը պատրաստվում է կուսակցություն ստեղծել եւ ընդդիմություն դառնալ։ Ըստ նախնական տվյալների Կերչում զովացների թվում հայեր չկան։ Ազգային ժողովում շրջանառության մեջ է դրվել միասեռ ամուսնություններն արգելող օրենքի նախագիծը։ Հայաստանը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման շուրջ բանակցում է Հայաստանի դիրքորոշման շրջանակներում Զորակ Մնացականյան։ Ոստիկանությունը պատրաստ է գերազանց անցկացնել արտահերտ ընտրությունները Հայաստանի ոստիկանապետ։ Տիմ ընտրություններով պայմանավորված հոկտեմբերի 21-ին քրեակատարողական մարզային քնչական բաժինները կաշխատեն ամբողջ կազմով։ Բողոքի ակցիա հայ-վրացական սահմանին Բագրատաշենի անցակետում աջղեկով 131 մեքենա է կուտակվել։ ՄԵԴ-ը հրապարակել է մարտի 1-ի գործով հերթական վճիռները, կառավարությունը կփոխհատուցի։ Ճանապարհային ոստիկանությունը վարորդներին կտա 9 միավոր եւ խախտումների դեպքում կարող է զրկել վարելու իրավունքից։ Նախագահ մայիսից կուտակված իր աշխատավարձը կտրամադրի Հայաստան համահայկական հիմնադրամին։ Ֆրանսիայի նախագահն ու առաջին տիկինը հիացմունքով են խոսել հայկական գինու եւ կոնյակի մասին։ Հայ բասկամարտիկը Թուրքիայում ոսկե մեդալ է նվաճել։